եւ Մսե Դենիսը։ Ման աջ փոխանցում Առաքելյան։ Նրա կրոսը տուգանային հրապարակ բարձր էր թիմակցի համար եւ Մաթևոսյանը վերցնում է, հետո ուղարկում առաջ, շատ լավ փոխանցում էր Լուկա Ռոդրիգեզան, բայց գրագետ խաղաց այստեղ Միզիեդը, սկզբում ցույց տվեց, որ մի ուղղություն Մաթևոսյան ուղարկում է առաջ, առաջինը Ակաֆում Իսավադան նահանջեց եւ կարողացավ խլել գնդակը։ Բարձրացավ Տակաֆում Իսավադը, վնասված չի ստացել ու կարող է շարունակել հանդիպումը Վասպուրակ Մինասյան եւ առաջնությունից դուրս մնալուց։ Երեկ հայտնի դարձավ, որ ակումբը դիմ Եվս մեկ անգամ որոշ են խաղարկել, ոչ, Ֆերեյրան ուղարկեց գնդակը տուգանային հրապարակ։ Գրիգորի Մաթևոսյան, Կարագուլյան, Մոմոտուրեն անցել է ճնշող գործողությունների եւ ստիպում է Գրիգորի Մաթևոսյանին ուժեղ հարված կատարել։ Բավական լավ փոխանցում էր Մաթևոսյանի կողմից Սիմոն Օբոնդենը։ Զաքարյան սպասում է, սպասում է թիմակիցների տեղաշարժի եւ Մաթևոսյանը երկար փոխանցում կատարում է առաջ Սողոմոնյան դեպի Հակոբյանը եւ այնտեղ կարծես իսկապես թե դարպասապահ եւ թե դարպասաձողը համատեղ ուժերով կարողացան փրկել Գանձասարին։ Մաթևոսյան նուրբ փոխանցում կատարում է առաջ, այսպես Արարատը նախորդ 4 խաղերում դարպասի գրավման աչքի ընկել է, վերջին անգամ գոլ չի խփել։ Ազտեքս Պրեմիեր Լիգայի 17-րդ տուրում 0-4 հաշվով պարտվել էր Նոայի։ Դեպ շատ վատ շրջան ունեցավ։ Արարատը երկար ժամանակ չէր կարող։ Ռուբեն Կարագուլյան։ Եվ այդ փոխանցում դարպասապահ Գրիգորի Մաթևոսյանին։ Անկախ նրանից այդ ստանդարտը ինչպես կխաղարկեն, անկախ նրանից թե ինչպիսի հաշիվ է, այսօր Գանձասարը բավականին լավ տպավորություն է թողնում։ Առաջնության կտրվածքով կա Անուկյանի փոխանցումը եւ գնդակը Մաթևոսյանի ձեռքերում է։ Ուժեղ հարված առաջ, ընտիր փոխանցում է դա դառնում։